հարգելի կառավարություն, հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Մեծարգո վարչապետ, արդեն շուրջ 6 ամիս է, ինչ Հայաստանի Հանրապետության երկրորդ քաղաքը կառավարում է մի կլան, որի ղեկավարը կամ ինչպես շատերն են ճանաչում, Վարդանիկը կամ համայնքային բռնուշատկաներ գողացողի ըստ մեղադրանքի համայնքային բռնուշատկաներ գողացողի հայրը, այս ընթացքում այնքան է իրեն արդեն թույլ տվել արտահայտություններ, որոնցից մեկը, ինչպես հանրությունն է տեղյակ, վերջերս հրապարակային ազգատափ հայտարարություններ անելով կասկածի տակ դրեց Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը։ Այս ընթացքում Գյումրի քաղաքում կատարվել են բազմաթիվ շինարարական աշխատանքներ եւ այդ աշխատանքների մեծամասնությունը կառավարության շնորհիվ է իրականացվել եւ հիմա կա մտավախություն, որ այս կլանի ղեկավարը եւ իր թիմը փորձելու է անել ամեն ինչ, որպեսզի այդ աշխատանքները վերագրվեն իրեն քաղաքական դիվիդենտներ շահելու նպատակով եւ այդ ամենը որպես ծառայություն մատուցելու օտարերկրյա որոշ ուժերի։ Պարոն վարչապետ, խնդրում եմ ձեր գնահատականը այս ամենի հետ կապված։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, պարոն Սարոխյանյան, նախ ասեմ, որ կառավարությունը եւ ես դրա հետ կապված հատուկ հանձնարարական եմ տվել տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարին, որովհետեւ ինչ որ քննարկումներ կան այդ թեմայով, Գյումրիում իր բոլոր ծրագրերը շարունակելու է եւ ընդհակառակը մենք, այսինքն չեմ էլ ուզում ասեմ նոր ծրագրեր ենք անելու, որովհետեւ մենք sense tendency նոր ծրագրեր անելու ենք եւ Գյումրիում եւ մնացած բոլոր տեղերում։ Ինչ վերաբերվում է ձեր նշած շրջանակի կողմից արվող հայտարարություններին, ես կարծում եմ այդ հայտարարություններին առաջինը գյումրեցիները պետքա գնահատական տան, որովհետև դա շատ կարևոր է։ Եվ երկրորդը մյուսները նույնպես գնահատական պիտի տան եւ մենք բոլորս պետքա գնահատական տանք։ Ես կարծում եմ, որ նման Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության դեմ հայտարարություններ անողներին մենք պետք է ուղղակի դուրս շպրտենք քաղաքական եւ հանրային դաշտից։ Ինչպես քաղաքական մեթոդներով եւ բոլոր այն մեթոդներով, որոնք կարելի է կիրառելի է ժողովրդավարական երկրում եւ ես համոզված եմ, որ դա տեղի կունենա, որովհետեւ ես կարծում եմ, որ ընտրությունների արդյունքների հետ կապված էլ մենք խնդիր ունենք, բայց էլ եմ ասում, մենք գիտենք, որ այնտեղ ընտրակաշառք է բաժանվել եւ դա էլի հարցը ես Եվրոպայի խորհրդում իմ ունեցած ելույթում եմ ասացի, որ սա ժողովրդավարական չափանիշներից, խնդիրներից մեկն է եւ մենք պետք է մեխանիզմներ ունենանք հետագայում նման դեպքերը բացառելու համար, որ մարդիկ ընտրակաշառք բաժանելով այդպես եւ վերջում էլ ըստ էության թյուրիմացաբար դառնան հասնեն այդ կարգավիճակին, բայց ես կարծում եմ, որ դա թյուրիմացություն է, որը հնդածս կշտկվի։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Եվ երևույթը, եւ հայտարարությունը, եւ հեղինակը։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, ես ինքս որպես գյումրեցի եւ որպես ազգային ժողովի падգամավոր չեմ համակերպվում եւ վստահաբար չեմ պատրաստվում համակերպվել այն մտքի հետ, որ Վարդանիկը այսօր Գյումրու համայնքի ղեկավար է եւ առավել եւս, որ նա ընդհանրապես չի թաքցնում, որ ցանկանում է Գյումրի վերադարձնել այն վարքերը եւ վարքերը, որոնք որ եղել են ժամանակին իր նախորդ կառավարման տարիներին։ Շնորհակալ եմ։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես եւ պետությունը եւ ժողովրդավարությունը պետքա իրենք պաշտպանելու մեխանիզմները կատարելագործվեն, բայց դա էլ եմ ասում, դա մի աշխատանք է, որ պետք է անել ներվային, հանգիստ, հանդարտ եւ ինստիտուցիոնալ եւ ես կարծում եմ, որ այդ բոլոր
խնդիրները կլուծվեն։ Չի կարող Հայաստանի որևէ թեկուզ տեղական ինքնակառավարման մարմնի պաշտոնյա կասկածի տակ դնի Հայաստանի անկախությունը։ Մենք պետք է մեխանիզմներ ունենանք նման դեպքերում եւ փաստ չի որ չունենք։ Պետք է դիտարկել, որովհետեւ ուղղակի պետք է գնահատական տալ, բայց ես կարծում եմ, որ նման երևույթներին պետք է դասել թյուրիմացությունների շարքը, որոնք հնդածած շտկվում են պարզապես։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Մհեր Մելքոնյան, համեցեք։ Հարցը սուղում եմ աշխատանք եւ